Կարծում եմ, այս պայծրությամբ Հայաստանը փորձում է հնարավորինս այսպես չեզոք կամ բալանսավորված առնվազն քաղաքականություն ունենալ։ Ես չեմ կարծում, թե այս պայմաններում մենք ունենք ավելին անելու հնարավորություն կամ կարողություն, ինչ որ Հայաստանից այլ ակնկալիքներ։ Օգնության առաջարկ արեցինք իրան։ Իհարկե, այս առումով չեմ կարծում դա ինչ որ խնդիր է ու հավելյալ շատ բարոյական։ Ամեն դեպքում Հայաստանի համար այս իրավիճակը բնականաբար եւս խնդրահարույց է եւ մեզ վրա իսկապես ազդում է, ընդ որում բոլոր ասպեկտներում է ազդում, բայց մեր ունեցած լծակները այս իրավիճակի վրա ազդելու բնականաբար չկան կամ շատ քիչ են։ Արդեն կրում։ Միանշանակ, քանի որ Իրանը մեր առևտրային կարևոր գործընկերներից է, առաջնային գործընկերներից է ու առնվազն տրանզիտ երկիր մյուսների հետ։ Այո, եւ տրանզիտ երկիր, ընդ որում մեր ունեցած երկու բաց սահմաններից մեկն է, այս առումով բնականաբար մեզ համար շատ խնդրահարույց է պարզապես ունենալ մեկ սահման, եթե այս սահմանը ինչքան շուտ ավարտվի, այնքան մեր շահերից։ Միանշանակ։